Բարև ձեզ պարոն Աբետյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Այսպես ասեմ, մի քանի թեմաների մասին ենք խոսելու, բայց հիմքում երևի թե այսօր չնայած չէ, էլի ոնց խոսում ենք շատ փոխկապակցված է ամեն ինչ։ Այսպես ասեմ, հարցերն ասեմ, որ դուք ազատ խոսեք, ինչ է տեղի ունենում Ուկրաինայում, ինչ զարգացումներ, առավոտյան նորից հայտնի դարձավ, որ Դոնբասի ուղղությամբ հարվածել են, զոհեր կան։ 6-ին նախատեսվում է այց, Նիկոլը գնում է ինչ-որ բան նախապատրաստական փաստաթղթի կամ ստորագրելու, ինչ վտանգավոր բաներ կան, մեր նախնական զրույցում, երբ որ խոսում ենք եւ նաեւ փորձում ենք վերնագրել մեր այս զրույցը, դուք ասացիք, սա շատ ավելի դեմ է Ռուսաստանը այս ամեն ինչին եւ շատ ավելի կոնկրետ Նիկոլ եւ Ալիևը աշխատում են այդ Ռուսաստանի Պուտինի դեմ։ Խնդրեմ։ Նախ Ուկրաինայի հետ կապված Կիևի գվիության զորքերը, որոնք իրենց մարտական խնդիրը ստայդում կատարել են, հիմնա փորձում են շրջափակման օղակը Դոնեցկ Լուգանսկի մոտ Ուկրաինայի բանակի եւ ազգայնական գումարտակների եւ տեղական ինքնապաշտպանական ուժերի փորձում են ամբողջովին փակել։ Այդտեղ կա մոտ տարբեր հաշվարկներով 70-ից 90 հազար զորախումբ, դա Ուկրաինայի բանակի ամենամարտունակ մասն է, բանակ, որը որ շուրջ 8 տարի Դոնեցկ Լուգանսկում անցել է, այսպես ասենք, ռազմական մկրտություն է ստացել, այնտեղ փորձվածներն են, այնտեղ առավել մոտիվացվածներն են եւ դրա լավագույն ապացույցը Մարիուպոլում այդ ազգայնական գումարտակները, այդ գումարտակը հարաբերական ասել, իրենք սկզբունքորեն այդ յուրաքանչյուր գումարտակը նվազագույնը մեկ կունդ է, եթե ոչ ավել, բրիգադներ մյուս կան, եւ այդ դիմադրությունը իրենք գիտեն, որ նահանջելու տեղ չունեն, որ այնուամենայնիվ այսպես մինչև վերջ են կռվելու, իդեպ այդ մինչև վերջ կռվելու ցանկությունը ցավոք սրտի նաեւ մեզ մոտ ոչ ճիշտ գնահատականների արժանանում, մասնավորապես ասում են, տեսեք ուկրաինացիները ինչպես են կռվում։ Ես զուգահեռ եմ SS-ական զորամասերը հայնական պատերազմի ժամանակ եւս մինչև վերջ կռվում են, չէին հասնելու։ SS-ական, նացիստական, էլիտար ստորաբաժանումները։ Բայց դրանից չի փոխվում SS-ի բնույթը, նացիզմի բնույթը։ Ավելի նրանք փորձել են գլուխ բարձրացնել պատերազմից մի քանի տարի հետո էլ իրենք։ Այո։ Եվ ըստ այդմ օղակը սեղմվում է Դոնեցկ Լուգանսկում մոտ ասում եմ 80-ից 100 հազար մեծ զորաբանակ հիմնական մասը հիմնական կռիվ այդտեղ է։ Եվ այդ կռվի ճակատամարտի ելքն է որոշելու հետագա ընթացքը։ Եվ պատահական չի, որ շրջափակման մեջ գտնվող այդ զորամասերը սկզբունքորեն չունեն մուտք իրենց մոտ վառելիքի, այնինչ Ռուսաստանը հարվածում է բոլոր վառելիքի պահեստները, հարվածում է զինապահեստները, մարդիկ ռազմական օգնություն այդտեղ չեն կարող գալ, որտեղ մեծ հաշվով կրակային խոցելիության տիրույթում են ցանկացած օգնություն, որը փորձի շրջափակման մեջ գտնող այդ զորախմբերին օգնության հասնել։ Եվ դրանի պատասխան Ուկրաինայի զինված ուժերը ընդհանրապես մի գործողություն արեցին երկու ուղղաթիռ, երբ Բելգրադում հարվածեցին եւս վառելիքի մեծ պահեստների, որտեղ հիմնական վառելիքակսուկային նյութերը ռուսական բանակի եւ Դոնեցկ Լուգանսկի աշխարհազորի հիմնականում Բելգրադից են գալիս, այսինքն իրենք եւս հասկանում են այդ ճակատամարտի կարեւորությունը։ Դա մի քանի օրվա ընթացքում ուժերի կենտրոնացում, գերկենտրոնացում եւ վստահաբար այդ ճակատամարտի ելքով կորոշվի իրականում սկզբունքորեն ինչ ճակատագիր է սպասվում Ուկրաինային եւ ուկրաինացի ժողովրդին։ Թեև գիտեք շրջափակման մեջ գտնվող զորաբանակը ինքը միգուցե բարձր մոտիվացիա ունի կռվի մինչև վերջ, բայց ինքը պատերազմ երկրը ոչինչ չի կարող իրականում թողնել։ Այնպես ինչպես հայնական պատերազմում շրջափակման մեջ ընկած Պաուլոսի բանակը, երբ ակնհայտ էր որ շրջափակված էին, ակնհայտ էր օգնություն չկար եւ ռուսական սովետական կողմը ասաց հանձնվեք, նրանք պատրաստ են, Պաուլոսը համաձայն էր, բայց հրաման ստացավ Գերմանիայից կռվել մինչև վերջին։ Հիմա նույն այս 80-ից 100 հազարից զորաբանակը մինչև վերջ կռվելու է։ Այսինքն արևմուտքին պետք է առավելագույն արյուն, առավելագույն զոհեր, որը հետագայում իհարկե օգտագործելու է
որտեղ այդ զինված ուժերի զինծառայողները, որոնք զոհվելու են, դրանք ունեն հարազատներ, ունեն բարեկամներ, այնուամենայնիվ վերաբերմունքը Ռուսաստանի նկատմամբ լրիվ այլ է։ Պատահական չի, որ ռուսական կողմը միշտ բացում է հումանիտար միջազգեր, օրինակ խաղաղ բնակչությունը դուրս գալու համար, ակնհայտ է։ Օրինակ, երեք սոցիալական ցանցերում մի քաղաքում նկարներ էին արել, որտեղ իբր ռուսները, որոնք որ Կիևի մերձակայքից դուրս են եկել, այդ Բուչա քաղաքում գնդակարել են խաղաղ բնակիչներին։ Երեք են նկարանել եւ հիմա դա բարձրացել են ներառա միջև ՄԱԿ անվտանգության խորհուրդ։ Մակրոնն է հուզվել, այդպես Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենն է հուզվել։ Այդ հուզումները թող իրանք սկսեն, երբ ասենք միլիոնավոր մարդկանց եւ ժողովուրդներ են, ինչպես ասում, ոչնչացնում, չեմ ասում ատոմային ռումբի փորձարկում, Իրաքի այլանդակությունները, Սիրիայի եւ այլն, այդ հուզմունքները թող իրանց մեջ Հարասլավիայի ռմբակոծում Բելգրադի, բայց խնդիրը ինչու՞մն է։ Ինքը ակնհայտ պատրաստված ապատերեկատվական խոսք է, ցավոք սրտի մեր օգտատերերից, մեր հասարակական եւ քաղաքական դաշտում ակտիվություն ցուցաբերող անձանցից այդ խայծը կերել է, ինչպես ասում են, եւ ինչու՞մն է խայծը։ Խոջալույի պատմությունը հիշեք, մեկին մեկ նույն բանն են անում, մեկին մեկ։ Խոջալույում ովքեր սպանեցին Խոջալույի բնակիչների մի մասին, ինչ հերավորության վրա եւ հետո Խոջալույի ցեղասպանությունն է Ադրբեջանը հորջորջում, ամեն տարի նշում։ Երկրներ կան, որ անգամ այդ Խոջալույի ցեղասպանությունը ընդունել են, իդեպ ասեմ։ Լատինական Ամերիկայում երկրներ կան, որ ընդունել են։ Միացյալ Նահանգներում շրջաններ կան, նահանգներ կան, որ ընդունել են Խոջալույի այդ կեղծիքը հիմա։ Սա փորձում են դարձնել Ռուսաստանի դեմ, Ռուսաստանի կողմից ոչրագործության սիմվոլ, այդ Բուչան։ Իրականում ո՞րն է իրականությունը։ Նախ եթե մարդիկ թիկունքից են խփված, թիկունքից խփվում են այն քաղաքացիները, ովքեր հումանիտար միջանցքի բացման ժամանակ, որտեղ այդ ազգայնական ստորաբաժանումները չէին ցանկանում եւ չէին թողում, որ մարդիկ դուրս գային, այո, եղել են փորձեր արագ մեքենաներով, հեծանիվով, ոդկով դուրս գան, հետևից կրակել են ազգայնական ստորաբաժանումների զինծառայողներ, ինչու, որտեղ այդ քաղաքացիները իրենց համար կենթանի վահան էին։ Իսկ դա տերորիստական խմբավորման գործելավոճ է։ Սա առաջին, երկրորդ, ռուսական կողմը Բուչան թողել է մարտի 31-ին։ Կարծում եմ 4 օրվա մեջ ուկրաինական կողմը կարող է չէ տեսնել, թե ինչ է կատարվում։ 4 օր անցած նոր փողոցներում տեսա, որտեղ դիակներ կան, որոնք, ասենք, հետևից թիկունքից են խփվել, բան, նման հեքիաթներ։ Սա պատրաստում է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների, նոր պատժամիջոցների էսկալացիայի քարոզչական լուրջ հարթակ։ Այ ասելու են Բուչայի ցեղասպանություն, այ ինչ են արել։ Իրականում ռուսական կողմը երբ որ դուրս է գալիս, տեսականորեն անգամ նայեք, եթե անգամ այդ քաղաքացիները զոհվել են ռուսական բանակի այդտեղ ներկա գտնվելու ժամանակ։ Եվ ժամանակ ունեն ռուսական կողմը փախ դուրս չեկել, այդտեղ շատ հանգիստ է դուրս եկել, այդ դիակները ուղղակի կարող էր հավաքել տանը կամ թաղել։ Ինչ հիմարություն է, այսինքն ես զարմանում եմ, այստեղ կան հասարակական գործիչներ, քաղաքական գործիչներ, որոնց քաղաքագիտական գիտելիքներն ու տրամաբանությունը հավի ուղեղից չի անցնում։ Ես ուզում եմ այնուամենայնիվ առանց անուններ տալ, ուզում եմ վիրավորած ունեմ իրենց եւ իրենց պատերին դրած ստատուսներու հայտարարությունները։ Լավ մարդ այդքան էլ բան տխմար կարող է լինել։ Այդ տարական հարցերը իրանց մոտ չի առաջանում։ Այդ դրա համար Փաշինյան Նիկոլը 18 թվին եկավ իշխանության։ Այն խայծերը, որ ժողովրդին տվեցին, մարդահաճո խոսքով մարդիկ հավատացին։ Երբ որ ընդհանրապես մի քանի հարց ու պատասխան որ տային կասկանային, ով է Փաշինյան Նիկոլը եւ ինչ ավերա բերելու ապագայում Հայաստանի ու Արցախի գլխին։ Հիմա նույն վիճակն է։ Մեզ մոտ այսօր մարդիկ կան ոչ միայն, հիմա համաշխարհային հանրությունը լծվել է Բուչայի ցեղասպանության նկատմամբ, այդպես սրտագին, սրտաճմլիկ հայտարարություններով եւ այլն։ Հարյուրավոր ժողովուրդներ են ոչնչացրել անգլոսաքսոնական քաղաքակրթությունը, հարյուրավոր 100 միլիոնավոր մարդիկ, 100 միլիոնից ավել միայն Ամերիկայի եւ Կանադայի հնդիկներին ոչնչացրեցին։ Էն էլ ինչով։ Օսպայի բացիլները վերմակների մեջ ու տալիս են մարդկանց հնդիկներին։ Պատական է Ուկրաինայում 30-ից ավել բիոլաբորատորիաները, որտեղ կենսաբանական զենք է պատրաստվել։ Պատական է արդյոք, որ Ուկրաինայի կառավարությունը պաշտոնապես դիմել է Թուրքիայի կառավարությունը խնդրելով բայրակտար անօթաչու թռչող սարքերի վրա ունենալ ոչ թե հրթիռներ, այլ բալոններ տեղադրված, որից ուղղակի, ասենք, կենսաբանական զենք
խաղը բնակչության վրա, մթնոլորտի որոշակի բարձրության վրա թողելու են։ Պատականը եւ այդ փաստերը կան, հիմա ռուսական կողմը ասում է, ամերիկյան կողմը բերանը փակել է, ամերիկյան կողմի գլխավոր պատասխանատուներից մեկը այսօր Միացյալ Նահանգների նախագահի որդին է, որը ֆինանսավորել է այդ ծրագրերը։ Իդեպ ասեմ, այդ որդին ֆինանսավորել նաև Հայաստանում կենսաբանական լաբորատորիաներ, հետևություններ մեզ լսողներիս եմ։ Թող իրենք անեն, պահը գա մեկ-մեկ կբացի։ Հայաստանի կենսաբանական այս այսպես ասած բիոլաբորատորիաները մի զենքեր է պատրաստվել։ Որ պահին այստեղ առաջին անգամ Ուկրաինայի կենսաբանական լաբորատորիաների բացահայտումից հետո այստեղ հասարակական մի շարք կազմակերպություններ մարդիկ կեցված դրսևորեցին Միացյալ Նահանգների դեսպանատան մոտ, այդ օրը երեկոյան ասեմ ձեզ, ուրեմն ՄԱԿ-ի եւ Կարմիր խաչի մեքենաները անձնակազմերով գնացել են Գյումրի եւ Վանաձոր, կենսաբանական լաբորատորիաների տարածք են մտել, ինչ են հանել։ Հանել են տեխնիկաներ եւ Պարոն Վանյանը, որ թիվ 1 պատասխանատուն է այսօր մի հիմնարկի, որի անվանումն է հիվանդությունների կանխարգելման եւ վնասազերծման, թե բառը միգուցե եւ ճիշտ չեմ ասում, հակազդման, ասենք, ազգային կենտրոն կա։ Դա է կառավարում հիմնականում բիոլաբորատորիաների ֆինանսավորում եւ այլն, բայց ֆինանսավորումը Պենտագոնից է գալիս։ Նայել ասում է, չէ, մեր մոտ ոչ մի բիոլաբորատորիա չկա։ Այդ մարդը վատ է իրեն պահում շատ, դատվելու է։ Ամերիկացի գնալու են։ Վանյան ու Վանյանի նմանները նաեւ իր հիմնարկի աշխատակիցները դատվելու են, որովհետեւ Հայաստանում ամերիկացիները կենսաբանական զենք են սարքում։ Եվ այդ գործընթացի մեջ ներգրավված է նվազագույնը Վանյանը որպես ի պաշտոն այդ հիմնարկի տնօրեն։ Հիմա այս ամեն ինչը գնահատելով ինչ որ Ռուսաստանը անում է, եթե կանխարգելի չարված չասեն, կենսաբանական զենքը իր դեմ էր օգտագործել։ Դոնեցկ Լուգանսկի Կիևի իշխանություններին չէ ենթարկող առնվազն 4 միլիոն բնակչության դեմ։ Սա է արևմուտքը։ Եվ այսօր Բուչայի կապիկությունն անում։ Եվ այդ կապիկությանը այդ խայծը այստեղ պարզամիտներ են բանը կուլ տվել։ Այդ չեմ ասում գործակալական ցանցը, որ Հայաստանում Միացյալ Նահանգները հստակ դրել է, եւ Միացյալ Նահանգները մեր դեպքում ասում Հայաստանում տերիտորիալությունը ես եմ անում։ Նիկոլին Շանթուլենա, ոնց կասեմ այտենց եմ կանի, ով է Միացյալ Նահանգները, ՆԱՏՕ-ն, Եվրամիությունը, որ իրենց դեսպանատները, ռազմական կցորդները գալիս են մեր զինված ուժերի զորամասերում, մասնավորապես անգարներում ստուգում են։ Սու 39 ինքնաթիռները կան թե չկան։ Ովքեր են իրանց ինչ իրավունք է տրված։ Այդ ոնց կարան գան ստուգեն։ Այդ որ օրենքի, որ պայմանագրի համաձայն են գալիս, ստուգում են մեր զորամասերում ինչ կա չկա։ Այ դրանից հետևություն Նիկոլը եւ Նիկոլի ամբողջ թիմը Ամերիկայի եւ անգլոսաքսերի Շանթուլեն է, ոնց ասում են, տենց գլուխների կախած անում են։ Եվ չփորձեն բարթել, որ իբրև Նիկոլը ռուսական պրոյեկտ է, ռուսներին ինչ ասում են Նիկոլը անում է։ Ռուսները ասելու են, բան անգարները բաց ինքնաթիռները ցույց տու, լրջագույն ինքնաթիռները, որտեղ կասկած կար, որ այդ ինքնաթիռները փոխանցվել է ռուսական կողմին, որոնք մասնակցում են Ուկրաինայի դեմ ռազմական գործողություններին։ Դե թող ցույց տա։ Հիմա հաջորդ հարցը ինչ է կարծում Միացյալ Նահանգների նվազագույնը Մեծ Բրիտանիայի եւ ՆԱՏՕ-ի ներկայությունը իրենք չգիտեն, որ այդ անգարներում այդ ինքնաթիռները կան։ Իհարկե իրենք գիտեն, որ ինքնաթիռները կան, բայց դեպքում այս ստուգելու թատրոնի իմաստը ո՞րն է։ Դա ուժի ցուցադրություն է, որ բոլորին հասկացնեն, որ Հայաստանում տերիտորիալությունը մերն է եւ մենք ենք անում։ Ասենք բացեն, ասենք ցույց տակ։ Այսպես է իրական իշխանությունը եւ որոշ դեգեներատներ կան մի շարք կա հասարակական կազմակերպություններ, կուսակցություններ Հայաստանի ինքնիշխանության համար սրտացավություն են։ Մի հատ բերաները չբացեց, ասին, ընկեր ՆԱՏՕ-ու Եվրամիությունը ինչ գործ ունես մեր զինված ուժերի հատուկ զորամասերում գալիս է ստուգումներ է անցկացնում։ Այդ ինքնիշխանության մեջ ճոռոն բաներ են խոսում։ Արցախի ինքնիշխանությունից, Հայաստանի ինքնիշխանությունից։ Դες բաներ չխոսան, ավելի լավ է գնան Ամերիկայում բաներ են անել, ինչ են ասում։ Հյուրանոցներում, դալիչներում փողով քաղաքական լեկցիաներ կարդան։ Իրաց գործը է դա։ Գնան դերի հայությունից փող հավաքեն, բերեն այդտեղ մեջ անեն, ասեն, բա զբաղվում են քաղաքականությամբ։ Հայաստանը վաղթյուշ այդ քաղաքական խոպանչիներին, գաստրոլորներին դուրս է դնելու։ Ասելա մաքրվեն գնացեք այն երկներ, որի քաղաքացիք ինչ գործ ունեք Հայաստան։ Ընդհանրապես մեր երևաց եք ստեղ։ Դուք ով եք։ Դուք ձեր ընտանիքը ամբողջովին դրսում է, ձեր բիզնեսը ամբողջովին դրսում է։ Ենթարկում եք այլ երկրի ազգային պետական շահերը սպասարկման հրամաններ, ինչ գործ ունեն։ Ինչ են գալիս այստեղ։ Այդ սրցա մարդիկ դրանց քանիսի որդին են, սահմաններում ծառայել կամ ընդհանրապես ծառայել են թե ոչ։ Հայնիկի ծառայությունը կենաց չի, հայնիկի ծառայությունը կոնկրետ գործողություն է։ Քանիսի որդին են ծառայել։
Հələ իշխանությունների մասով չեմ ասում, դրա ժամանակն էլ գա։ Այդ խիստ հայնասերների, որոնք 30 տարի մահուկենաց կռիվ են տվել ու պատերազմել են։ Այդ քանիսի երեխան է, քանիսի թոռն է ծառայել, քանիսն է վիրավորվել, քանիսն է զոհվել, ինչ զոհեր են տվել։ Անդրանիկ Քոչարյանի, Ջանգիրյանի։ Հիմա իմ մատ ուրիշ թեզ ա գնում, դե հիմա ռուսները կգնան ու Ամերիկան մեզ կփրկի։ Մենք տեսնում ենք Ամերիկանը տես փրկեց Սիրիայի քրդերին, մի գիշերվա մեջ դուրս եկավ 4.5 միլիոն քուրդ մնաց թուրքական բանակի զրահատեխնիկայի օդուժի հետ դեմ հանդիման, ավտոմատներով եւ թեթև ասենք բանով զենքով զինված։ Էս է Ամերիկան։ Երբ Տրամպին հարցեցին, ասին ես չարեցիր, դու ես մի քանի տարի զինեցիր, օգնեցիր, մի գիշերվա մեջ դուրս եկար ես քուրդ բնակչություն ինչ անելու թուրքական բանակի դեմ կանոնավոր բանակի նման սպառազինությամբ։ Պատասխանեց, ասեց, իսկ ուր են քրդերը 1944 թվականին։ Երբ որ երկրորդ ճակատ էր բացում, ինքը շատ խորքային բան է ասել, բայց նաև վիրավորական բան է ասել։ Ուզում ասի, ոչ մի քրդական պետություն չի ստեղծվելու, որտեղ պետությունների ստեղծման որոշումը կայացվել է 1944 թվականին երկրորդ ճակատ բացած եւ Գերմանիայի դեմ կրված ու հաղթած պետությունների որոշումով, Պոծդամի կոնֆերանսով, այն ժամանակ ոչ քրդերը եղել, ոչ քրդական հարց կար։ Դա համար քրդերը թող հանգիստ մնան։ Եվ այս իրականության մեջ ենք մենք ապրում, ստեղ էլ ինչ-որ իշխանություն։ Աֆղանստանում ուրիշ բան է։ Դե նույնն է, հիմա անգլոսաքսերը ինչ են։ Օրինակ այս պատերազմը Ամերիկայի փայլուն օպերացիաներից մեկն է։ Այն ինչ որ հիմա Ուկրաինայում կատարվում է։ Թիմ եք թիրախը իրականում Միացյալ Նահանգների համար Ռուսաստանը չինքը գիտի, որ այդ պատժամիջոցները սկզբունքորեն համախառն արտադրանքի մեջ համաշխարհային 2% ունեցող Ռուսաստանին առ ոչինչ է։ Առավելս որ հիմա գազը եւ ոչ միայն գազը շուտով տեսնեք, նաեւ նավթը, նաեւ հացահատիկը, նաեւ պարտանյութերը բոլորը ռուսական ռուբլով է վաճառվելու եւ ռուսները իրականում այդ ռուբլին, որը որ ածանցալ է դոլարից, իրականում ոսկի ռուբլի է դառնալու։ Թիրախը Ամերիկայի համար Եվրոպան է, այմա Եվրոպայի ժողովուրդները նայեք ինչա, Ֆրանսիայում ինչեր է կատարում, Գերմանիայում ժողովուրդը փողոց է իջել, որտեղ այն ինչ որ կատարում է իրականում 25% համաշխարհային համախառնի մեջ, արտադրանքի մեջ 25% ուրեմն ունեցող Եվրամիությունն են ծնկի բերում։ Ամերիկայի խնդիրը դա է, եւ այդ ծնկի բերած տնտեսության, որը հետո իր գազի, հեղուկ գազի վրա են նստացնելու ասերի։ Այդ Եվրոպան վերջին հաշվով նորից մտնելու է ամերիկյան ռազմական անձրևանոցի տակ, սա է, որտեղ Եվրոպայում եւ Գերմանիան եւ Ֆրանսիան եւ Իտալիան միշտ փորձել են Ամերիկայի գերիշխանությունից դուրս գալ։ Այմա Ռուսաստանը եւ Ուկրաինայի այս պատերազմում այդ խնդիրն է լուծում, առաջին հերթին Եվրոպական տնտեսությունն է ոչնչացում։ Այն հիմա ճգնաժամ, որ ապրում է եվրոպական երկրները, դուք նայեք ինչ է, մի 1-2 ամիս բանում են, պահուստային գազ ունեն, բայց դրանից հետո ինչ են անելու։ Գերմանիայի ամբողջ թիմ 1 արտադրական պոտենցիալը ավտոմեքենաների արտադրությունն է։ Հիմա այդ գործաները կանգնում են արդեն։ Այսպես են ծնկի բերում, այս է Միացյալ Նահանգների հատուկ օպերացիան։ Բայց ես կարծում եմ, որ այնուամենայնիվ Ռուսաստանը սովորաբար պատերազմներ չի սկսում, բայց ինքը պատերազմներ ավարտում է։ Նապոլեոնը սկսեց պատերազմը, ավարտվեց Փարիզում, Հիտլերը սկսեց, ավարտվեց Բերլինում։ Հիմա Միացյալ Նահանգները սկսել է, կարող է այս պատերազմը Վաշինգտոնում ավարտվի, ոչ թե Լոնդոնում, անգամ Վաշինգտոնում։ Գալու է այդ օրը։ Ավարտելու տարբեր ձևեր կա, այլ որ կապիտուլյացիան մեծ հաշվով ամերիկան ստորագրի, բայց դեմքը փրկելու բաներ, հնարքները նա գտնի։ Այդ ժամանակ մենք կտեսնենք ինչ ասել է Ամերիկա եւ Եվրոպայից էլ մաքրվելու, Եվրասիական տարածքից դուրս է գալու։ Այդ մեծ Բրիտանիայից մի հատ Անգլիա է մնալու, որտեղ այսօր մեծ հաշվով տեխնոլոգիաները, քաղաքակրթությունը, զինատեսակները եկել է այն հզորության աստիճանի, որ հաշված օրերի շաբաթների ընթացքում պետություններ կարելի են ծնկի բերել։ Եվրասիական տարածքում 3 պետություն է սկզբունքորեն դոմինանտ դառնալու։ Դրա մեջ ոչ մեծ Բրիտանիան է մտնում, ոչ էլ Միացյալ Նահանգները։ Արդեն նրանք իրենց ճամփորդները կապել են Ռուսաստան, Չինաստան, Հնդկաստան։ Վերջ սրանք են։ Իսկ հայերս այսօր հնարավորությունն են, փայլուն հնարավորություն մտնել այս տարածքի հզորագույն տերություններից մեկի անվտանգային անձրևանոցի ներքո։ Այդ անվտանգային անձրևանոցն էր, որ 70 տարվա մեջ մեր բնակչության աճը 6-7 անգամ ավելացավ։ Սա է չափորոշիչը բարեկեցության, ինքնիշխանության, երկրի զարգացման, ժողովրդի գոյատևման առաջին չափորոշիչը,
բնակչության աճը թե նվազումը։ Այս 30 տարվա մեջ մեր բնակչությունը երկու անգամ նվազեց։ Այս է թվացial անկախություն ինքնիշխանությունը, որ իրականում գաղութային համակարգ է։ Եվ գաղութային համակարգի այսօր մունետիկները լծվել են հաջորդ փուլին։ Այս իրականության պայմաններում ենք ապրում։ Գազ, նավթ, ռուբլի ստացվելու է թե ոչ։ Արդեն ստացվել է։ Եվրոպական երկրները արդեն իրենք ասում են, այո, մենք ռուբլիով ենք առնելու։ Չէ, պես հստակություն չկա։ Կա, Սլովակիան ասենք ասում է։ Ուրեմն իրենք անելու են միջանկյալով եվրոյով։ Ռուսական կողմը սկզբունքորեն ինքը չի ասում, որ պարտադիր միայն ռուբլի է։ Ասում են ոնց ալում է Գազպրոմից ուրեմն առնում են գերմանական, իտալական, ասենք ֆրանսիական ընկերությունները եվրոյով կամ յուանով, դոլարին դուրս մղելու խնդիր կա։ Այդպես փոխվելու է։ Հետո Գազպրոմը իր Գազպրոմ բանկի միջոցով այդ եվրոն դարձնում է ռուբլի։ Այդքան բան, շատ պարզ է։ Ինչու պարբերաբար ասել եմ, երկիր մոլորակի վրա ամենաարժեքավոր գումարը, ամենաարժեքավոր փողը դա ռուսական ռուբլին է, ինչու։ Որտեւ այդ փողը իր մեջ ունի պաշտպանված է ոչ միայն ոսկով պաշտպանված է նաև դոլարը, բայց ոչ այն 30-40 տրիլիոն տպված փողը, օթան դե ֆանցիկա փուչիկ։ Պաշտպանված է ընդերքով, գազով, նավթով, հատուկ մետաղներով, երկիր մոլորակի ընդերքի մեծ մասը 50%-ից ավել Ռուսաստանում է գտնվում։ Այդ ռուբլու արժեքը է դա։ Չինական յուանի արժեքը արտադրանքն է, ինքը առանձնապես տենց շատ հանքեր չունի, գազ չունի, նավթ չունի իր տնտեսության սպասարկելու համար։ Նա էլ ունի արտադրանք, այսինքն յուանը ապահոված է արտադրանքով, ինչով է ապահոված դոլարը, բացի բանից օդից, պղպջակից։ 45-46 թվականին պատերազմի եւ երասական տարածքում համատարած ավեր գործեց Ամերիկայի Միացյալ Նահանգներում ինչ արտադրում էր, վաճառվում էր, ինչ արտադրում, բացառապես այդ երկրի տնտեսությունը արտադրական պոտենցիալը թռավ իր գագաթնակետի 50%-ից ավել համախառն արտադրանք ինքն է աշխարհի տալիս։ Հետո հասկացան մի բան 1991 թվականին, որ քանի որ երկիր մոլորակի միակ գերտերությունը իրենք են, ինչու՞ պիտի աշխատեն, օրինակ Ամերիկայի քաղաքացիները պիտի աշխատի, որ իդեպ որին դեմա Տրամփ ուզում է վերականգնի արտադրական Ամերիկան, իսկ ամբողջ արտադրությունները դուրս դրվեց։ Երրորդ աշխարհի երկիր, էժան աշխատուժ, էկոլոգիան փչացնում է, ոչ մի տուր բան չեն տալիս այդ երկրներին։ Էլ չեմ ասում հարկային դաշտից փայլուն կերպով նաև ամերիկյան տրանսնացիոնալ կորպորացիաները խուսափում են, խուսանավում են։ Բանկային համակարգ ամբողջ արտադրությունը դուրս դրվեց եւ բանկերով սկսեցին կառավարել աշխարհը։ Բայց հիմա եկան չէ ճգնաժամի առաջ։ Վաղը ոչ այդ դոլարն է մարդուն սնունդի տեղ օգտագործելու տալու, հա, ոչ էլ բաները, քարոզչությունը, այն ինչ որ իրանք փորձում են քարոզչությամբ կերակրել իրենց ժողովրդին։ Կոնկրետ արտադրանք, սնունդ, այս սնունդը արտադրում է Ռուսաստանը, հսկայական տարածքներ Ռուսաստանում է, ընդերք իրեն է։ Աշխարհի ամենաթանկ փողը շատ շուտով 7 տարի հետևում չի, եւ դա մենք տեսնելու ենք։ Ռուսական ռուբլը, որ ձերվյանն է ռուբլ, որ ասում են իրականում այդ մի ձերվյանն է։ Այդ ոսկի ռուբլի է դառնալու, որտեղ իր մեջ ամեն ինչ կա։ Եվ արտադրանքը կա, եւ ոսկին կա, եւ ընդերքը կա։ Արժեքը սա է։ Այդ փող կոչվածը դրա մեջ ապրանքաշրջանառության մեջ մի էլեմենտ է, ռուսական ռուբլին է։ Վաղ թե ուշ դառնալու է։ Ես մեկ կես կատակ կես լուրջ ասում եմ, 1 ռուբլում տալու են $10։ Գալու է այդ օրը, որտեղ ամերիկյան դոլարը ինչի կա, 30 տրիլիոն Ամերիկայի պետությունը պարտկա ֆեդերալ ռեզերվային համակարգին։ Սա է իրականությունը։ Եվ այս իրականությունը չգնահատել, չհասկանալ, ընկնել ինչ որ Ամերիկայից զորք խնդրել, Ֆրանսիայից զորք խնդրել, այդ խեղճուկրակ երկրներից, դրանց զինվորներից, դրանց հրամանատարներից, մարշալներից, գեներալներից, տրանսգենդերներից ու տրանսվիստիտներից, այդ են դրանց բանը էլիտան։ Ուղղակի ամերիկացիները կարողացան ռուսների դեմ, Ռուսաստանի դեմ առավել մարտունակ ժողովուրդ կանգնացնել, այսօր ռուսների։ Այդ դրա համար կռիվ բավականին բան է, երկարատև է։ Եթե Ուկրաինան չլներ, ռուսական բանակը եվրոպական ցանկացած երկրին ծնկի կբերեր այնպես, ինչպես ժամանակին ծնկի բերեց Հիտլերը։ Ասենք 3 օրում մի պետություն, 5 օրում մյուսը։ Այդ ժամանակ ՆԱՏՕ-ն կխառնվեր։ Այդ ՆԱՏՕ-ն ինչա, ՆԱՏՕ-ն Ամերիկա է, մնացածը փուչիկա։ Ամերիկան խառնում էր, դուք իսկապես հավատում եք, որ Ամերիկան գալու է կռվան, է։ Ամերիկան կռվացնում է, այնտեղ կողքից նայում է։ Անգլո-սաքսոնական կառավարման բանաձևն է։ Բաժանի ճշնամացուն որ տիրես։ Հիմա անում է։